Սիրելի հայրենակիցներ, այս օրերին մեզ շատ են մեր համակիրները դիմում, ինչու չեք արձագանքում այս դավաճան իշխանության և հատկապես վարչապետի աթոռիը զբաղեցնող անձի հայտարարություններին։ Գիտեք, մենք անցնող օրերին և հատկապես առաջկա օրերին խոսելու ենք մեր երկրի ապագայից, մեր երկրի առաջկա 5 տարիների զարգացման տեսլականից, որովհետև մեր երկրի ապագանը մեր համար կարևոր։ Իսկ այս հողատուն, չնայած ընտրել է իր կարգախոսը ապագան, բայց անընդհատ շարունակում է խոսել անցյալից, ոչինչ նրա մոտ չի փոխվել, անցնող 20 տարիների ընթացքում չկայացած խմբագիրը իր թերթի առաջի էջերում տպում էր Ռոբերտ Քոչարյանի նկարը և զպարտանքեր տարածում, հիմա էլ այդ նկարը տպը մեծացրել, ընկել է գյուղերը, նույն զազրախոսությունը, նույն ստերը, նույն կեղծիքը, ոչինչ չի փոխվել։ Զավեշտը նա է, որ այս մարդիկ այդպես էլ իշխանություն չդարձան։ Այսինքն Հայաստանի Հանրապետությունում չկա իշխանություն, որի հետ ընդդիմությունը մտնի քաղաքական կամ դասական պայքարի մեջ։ Այս հիմարներին պարզապես արձագանքելու խնդիր մենք չունենք։ Մենք խոսելու ենք Հայաստանի զարգացումից, ներկայացրել ենք ձեզ մեր ծրագիրը բոլոր ոլորտներում, ներկայացրել ենք մեր թիմը այդ ծրագրով, այդ թմով, ձեր օգնությամբ և ձեր մասնակցությամբ հունիսի 20-ին քշելու ենք այս իշխանություններին և կառուցենք ուժեղ Հայաստան։ Սիրելի հայրենակիցներ, հետաքրքիր է, որ ես հանդիպումներից դուրս եմ գալիս շատ ավելի լիցքավորված, թեկուզ թվում էր, թե պետք է այս հանդիպումների շարքերից հետո մարդը կամված լինի, հոգնած լինի, ճիշտ հակառակը։ Դուք մի հսկայական լիցք եք հաղորդում ինձ այս հանդիպումների ժամանակ։ Ես հույսով եմ և փորձում եմ ամեն ինչ անել, որ նման կարգի լավատեսություն ապագայի նկատմամբ հաղորդել ձեզ։ Եվ մեր ամբողջ թիմի խնդիրը հենց սա է, փոխել այն տրամադրությունը, որ այսօր կա, այն հուսահատությունը, որ այսօր կա, որը գեներացնում է հսկայական ծավալի արդակախտ Հայաստանից, փորձել փոխել այս ամենը և մեր ժողովրդին բերել լավատեսության դաշտ։ Այս իշխանություն այդպես էլ իշխանություն չդարձավ և չհասկացավ, որ իշխանությունը առաջերդին հսկայական պատասխանատվություն է ժողովրդի առջև։ Բարև ձեզ, պարոն նախագահ, երկու հարց ունեմ, առաջի հարցս ավելի սոցիալական նշանակություն ունի և վերաբերելու է այս դահլիճից բոլորին, խոսքը վերաբերում է անցած տարի ընդունված հարկային օրենսդրության փոփոխություններին, որով անշարժ գույքի շուկայական և կադաստրային արժեքները մոտարկվեցին և գույքահարկը 2026 թվականից արդեն որ սկսենք 100%-ով վճարել, մոտավորապես 10 անգամ ներկայիս դրույքաչափից բարձրանալու է։ Պատրաստվում եք արդյոք վերանայել այդ իրավական ակտերը և բերել ավելի տրամաբանական տեսքի, քանի որ ինչպես մասնագետներն են նշում, խնդիրը հենց այնտեղից է սկսել, որ գույքի գնահատման միատեսակ բանաձև է գործում։ Օրինակ 50 թվականների, 50-ականներին կառուցված սեփական տունը Բաղրամյան փողոցի վրա մոտավորապես 950,000 դրամ է դառնում տարեկան գույքահարկը, ներկայիս 97,000-ի փոխարեն։ Երբ օրեկին ես ծանոթացա, իմ տպավորությունը, որ սա ուղղակի դիվերսիա է ընդհանրապես ուղղված շինարական ոլորտին ընդհանրապես, որովհետև այսպիսի դեստիմուլատոր շինարության համար ուղղակի պետք էր նստել, հատուկ մտածել, թե ինչպես անել։ Գիտեք, այն գույքարկը, որը կա այսօր, իրոք արժեր բարձրացնել, բայց այն ինչ արել են, դա բարձրացում չի։ Դա ինչ-որտեղ, սենց ասեմ, մի քանի տարվա բանով կարելի ասել, դա էքսպրոպրիացիայի ճանապարհ է։ Ուղղակի անել ամեն ինչ, որ մարդ շատ գրգռված չլինի, ինչ-որ բան կառուցել, ինչ-որ իր բնակարանային վիճակը բարելավել, ասեմ, շատ բացական ազդեցություն ունենալու այս օրենքը շինարական ոլորտի վրա։ Եթե մենք դա չփոխենք, եթե չկաղնեցնենք ինչ-որ մի շեմի վրա չկաղնեցնենք, մեծ պրոբլեմների առաջ ենք կանգնելու։ Հետո ինչ է նշանակում անշարժ գույքի շուկայական արժեքը, ինչ է նշանակում։
Դա մի փոքր ճգնաժամային վիճակ, անկում է ապրում, աճում է, անկում է ապրում, աճում է, դրա համար ոչ մի տեղ սենց նույնի վրա չեն կանգնում։ Հիմա այս արտագաղթի տեմպերը եթե շարունակվեն, դու կտեսնեք, թե ինչպիսի անկում է ապրելու, անկում են ապրելու, գները անշարժ գույքի շուկայում, հետո ինչ են անելու։ Ամեն անգամ պետք է ինչ-որ շուկայական գներ հաստատեն, ոնց են անելու, ոնց չեն անելու, և կառավարությունը և ընդհանրապես չինովնիկները լուրջ լծակ են ստանալու։ Իրենք նայելով են ասելու են, բա մուտքերը ապահովելու համար շուկայականը բարձր պահենք, ցածր պահենք, գնագույացման մեջ նաև բավական լուրջ մենք շեղումների արդյունք ենք ստանալու։ Ես լրիվ համամիտ եմ և այդ նպատակը մենք ունենք, ողջամիտ թվերի բերել, որ չի կարելի, ուղղակի, գիտեք, երբ որ մարդիկ մասնագետների հետ խորհուրդ չեն նստում, միշտ նման կարգի որոշումներ են կայացնում, այս պահին բյուջե չեղված կունեն, կամ այս պահին այլ շարժարիթներ են շարժում, գիտեք, շարժարիթը որն է կարող լինի, այ վատություն անենք նրանց, ովքեր կենտրոնում են ապրում, ով մի քիչ ավելի լավ բնակարան ունի, սենց ոնցոր պատժելու ձևը, էլի, ոչ թե սա կարգավորիչ դեր է խաղում այս օրենքը, այլ պատժիչ դեր է խաղում այս օրենքը մարդկանց նկատմամբ, ով ինչ-որ կյանքում ինչ-որ բանի հասել է, բայց իրականում բոլորի համար, որովհետև քաղաքի կենտրոնը դառնում է ինձ լրիվ այլ կարգի հարկվող մի տեղ, ուրեմն մարդկանց ասում են, որ եթե դու ամբողջ կյանքդ ապրել ես քաղաքի կենտրոնում, նույնիսկ ժառանգել ես այդ բնակարանը, դու գնա ինչ-որ ավելի կենտրոնից հեռու, գնա մի ուրիշ տեղ ապրի, թող իմ համար լրիվ անհասկանալի տրամաբանությամբ օրենքը պետք է փոխենք։ Պարոն նախագահ, պարոն Սաղաթելյան, ես մի փոքր ակնարկ ապագա կա, որ ասեցիք իրենց այդ քաղաքախոսը ապագան կարող է լինել, բայց ինչպիսին, 18 թվականի համար 20 թվական ապագա էր, և մենք տեսանք ինչ ապագա ունեցավ այդ իշխանություն, ինչ ապագա տարավ, և նրանք ասելով ապագա կա, պետք է չի, որ բացատրեն ինչ ապագա ունի, մենք երկիրը կկորցնենք, ես համոզված եմ։ Եվ երկրորդը ես նաև տեսեք, դիմում են ձեզ բոլորը պարոն նախագահ, և հույսով եմ, որ դուք չեք համակերպվի վարչապետ ընտրվելուց հետո վարչապետ այդ պաշտոնի հետ, և երկիրը կվերադարձնեք այն մոդելին, որ համահունչ է մեր ազգային։ Հիմա երկու հարց, պարոն նախագահ, պարոն Սաղաթելյան, նախ մենք տեսանք այս պատերազմի ընթացքում, որ մեր աշխարազորը ցավոք սրտի այս 30 տարիների ընթացքում փոխանակ ավելի պատրաստված, ավելի զորացած կազմակերպված լինի, բարես բուն իմաստով մարտական պատրաստականությունը շատ զիջողական, շատ էին զիջում, և համարյա չկար կարգապահությունը։ Եվ ես հույսով եմ, որ մեր նման երկրում, որտեղ որ մենք ունենք այսպիսի հարևաններ, ինչպիսի կա, աշխարհազորի հարցը ոչ թե այսպես ասած կթողնվի բացի թողու, ինչպես որ վերջին մի քանի տարում, ընդհանրապես վերջին 3 տարում լրիվ քանդվեց այդ հարցը, այլ պետական հիմքերի վրա մենք ունենանք, չգիտեմ, գվարդիայի և այլի հիմքերի վրա, որ մարդիկ իրոք, այդ երամսյա հավաքները, պարոն նախագահ, մենք տեսնում ենք, որ դա ձևականություն էր, և մարդիկ իրենց մարտական պատրաստականություն, վերապատրաստությունը չէին անցնում, պետք է այն հիմքի վրա դրվի, որ մեր հայ տղամարդիկ գոնե տարվա մեջ ինչ-որ մի հատված կարողանան վերապատրաստվել, որպեսզի այսպիսի դեպքերում մենք կարողանանք դիմակայել ժամանակակից պատերազմի ցանկացած ուրեմն դրսևորմանը։ Դա առաջին հարցը, արդյոք պատրաստվում եք ինչ-որ ձև պետական մակարդակով այդ մեր բոլորի, ովքեր որ ծառայում են, վերադառում են, իրենց մարտական պատրաստվածությունը պահել ինչ-որ մի կազմակերպության ավելի մասնագիտացած պրոֆեսիոնալ ձևով։ Եվ երկրորդ հարցը նույնպես մասնագիտական, մենք տեսանք, որ արդյունքը մեր հանրային հեռուստատեսության և ընդհանրապես լրատվամիջոցների և հեռուստատեսության բերել և ամենաթողությունը և խոսքի ազատությունը, ես հուսով եմ կարողանում եմ ճիշտ բացատրել հարցը, որ ամենաթողություն չլինի, չհամարվի խոսքի ազատություն, և որ ով ինչ ուզի ասի, ասենք հանրային հեռուստատեսությունով, խոսան ասեն, որ տեղից ենկում Ադրբեջան է, կամ չգիտեմ, մենք ունենք ադրբեջանական գյուղեր,
որ Ղարաբաղը Հայաստանինը չի, Ադրբեջանինն է, եւ բացի այդ նաեւ մակարդակի հաշվով, որ պետք է ինչ-որ ձև կարգավորել, որ այդ կեղտոտ սերիալներով եւ այլով մարդկանց չբերեն այն մակարդակի, որ այսօր նման իշխանությունը կարողանար գար իշխանության։ Այդքան։ Ես աշխարհազորայինի մասին ասեմ, հենց այս առաջարկը նույն ազգ բանակ գաղափարախոսության շրջանակներում է։ Դաշնակցությունը սրա լավագույն փորձը ունի։ 2016 թվականի քառորյա պատերազմից հետո մենք ստեղծեցինք կամավորական շարժումը Շուշիի մեր նախկին գումարտակի հիման վրա և պաշտպանության նախարարության հետ շատ կազմակերպված աշխատանք տարվեց դրանից հետո 2 տարիների ընթացքում։ Սրանց իշխանության գալուց հետո 2 տարի շարունակ խնդիրներ էին ստեղծում դա չկայանալու համար։ Չնայած դրան կամավորական շարժումը ստեղծվեց, պարբերաբար զորավարժությունները անում էր և սեպտեմբերի 27-ին պատերազմից 3 ժամ անց գումարտակը Վաշտերը իր ջոկերի հրամանատարներով, հիմա տեսնում եմ տղերքից ընկեր Արտաշեսը, Մխիթարյան, շատերը նաև ներկա են, գնացին սահման։ Ու դա հենց այդ կազմակերպվածության արդյունքներ, մեծապես կարևորում ենք դա, և մեր իշխանության գալու պարագայում կարծում դրան մեծ տեղ ենք տալու, որովհետև միայն պայմանագրային ուժերով կամ այդ ժամկետային զինծառայողներով այդ բացը լրացնելը բավականին դժվար է լինելու։ Նաև մենք քննարկել ենք 2 օր առաջ Տաուշի մարզում էինք Սամանամերձ գյուղերին բնակիչներին զենք տրամադրելու և այդ քաղպաշտպանությունը ևս տեղում կազմակերպելու հարցերը։ Պարոն Սարգսյան, ես դաշնակցական չեմ։ Եթե մեկ վարդյան, Տավուշի մարզում այդ փորձը կար, կոնկրետ Սերյան Օհանյանը դրանով զբաղվել է մի հատվածի վրա բավական լավ արդյունքներով, և երբ որ արդեն այդ գյուղի բնակիչներն են մեզ դա հիշեցնում և ասում են ինչի սա քանդվեց, ինչի դա լավ էր, դա ճիշտ է և այլ, մենք տեսնում ենք, որ Սամանամերձ գոտում ապրող մարդիկ ուղղակի այդ կարիք ունեն, իրենք ավելի պաշտպանված են զգում, ներգրավված լինելով այդ ամենի մեջ։ Ու մի բան ավելացնեմ, ի դեպ, մենք հյուսիսում, եթե այդ դաշնակցության այդ գումարտակը եթե չլներ, մենք Թալիշի կողմում այդ երկրորդ գիծը, որ Մադաղիսով պայեցինք դեպի 7-րդ պաշտպանական շրջան, երևի շատ ավելի մեծ պրոբլեմային կլներ, զոհեր տալով բազմաթիվ վիրավորներ, բայց դիրքերը պահեցին։ Ուրեմն մոդելը աշխատող մոդել է։ Ինքս դաշնակցական չլինելով, ես կարող եմ վկայել, որ այո, պատերազմի և 16 թվականին, և 20 թվականին ամենակազմակերպված ջոկատները իրոք ի պատիվ մեր տղերքի եղել են դաշնակցական ջոկատները։ Ես ջոկատ բառը հիմա չեմ ուզում օգտագործել, որովհետև դա իրականում եղել է մարտական գումարտակ, որովհետև այդ մարտական գումարտակը ոչ թե այսպես պահի հետ կապված հավաքվել են, ասել են ջոկատ են գնում ենք։ Ես համաձայն եմ։ Դա եղել է մարտական գումարտակ, որի վրա աշխատանք է դրվել տարիներ, դրա համար իրենք էլ արդյունավետ պայքարել են։ Ես ուզում եմ ասեմ, դա պետք է լինի համազգային, ոչ թե լինի կոնկրետ, ասենք, այս կամ այն կուսակցական գումարտակ։ Եվ ես մի բան այստեղ ևս ավելացնեմ, այս ամենը պետք է հենց արժանապատիվ խաղություն ունենալու համար։ Եթե մենք այս տարբերակով չկազմակերպենք, մենք երկար խաղություն չենք ունենալու։ Հենց խաղության համար ենք մենք այդ թեմաներից խոսում, այլ ոչ թե պատերազմի համար։ Եվ երկրորդ հարցը կխնդրեի բառնախ։ Հեռուստատեսության և ամենաթողության հետ։ Նայեք, հարցը երկու մասի բաժանեմ։ Մենք պետք է այդ ամենին հետևենք, բայց չպետք է նաև դա իշխանության ձեռքին, ապագա իշխանության ձեռքին, ուրեմն մեր ձեռքին դառնա ինչ-որ համատարած ցենզուրայի կիրառման գործիք։ Գիտեք, իշխանությունը մի բան ունի, մի վատ հատկություն ունի, ասում է, մարդ ու իշխանություն տուր և իրեն ավելի լավ ճանաչելու։ Մենք 18 թվին դա արեցինք, էլ
մեկին իշխանություն տվեցինք, ավելի լավ ճանաչեցինք։ Եթե իշխանությունը, իշխանությանը այնուամենայնիվ նման գործիքակազմ, եթե մենք տանք, մենք պետք է վստահ լինենք, որ դա չի չարաշահվելու արդեն մեր կողմից։ Ուղղակի ճիշտ լուծումները պետք այստեղ գտնել։ Երևի օրենսդրական, բացի դրան պետք է նաև մարդկանց ընկալում այդպեսին է լինի։ Հավաստիացնում եմ ձեզ, իսկապես սա այդ փեդը սենց աչի վրա էլ կարա խփի, ձախի վրա էլ կարա խփի, դրա համար ստեղ մենք չափազանց զգուշ պետք է շարժվենք, այն ինչ արվում է մեր ազգային արժեքային համակարգի դեմ, անկասկած սա պետք է կանխենք, ես այստեղ որևէ կասկած չունեմ, բայց կրկնեմ, այնպես չպետք է առնենք, որ նոր չարաշահումների գործիքներ տանք իշխանությանը, տվյալ դեպքում արդեն ենթադրում է, որ մեզ էլ, ինքներս մեզ, սա էլ լավ բանը չի բերել, ճիշտը։ Հիմա, բայց նաև նայեք, մենք պետք է հասկանանք, որ այն ինչ կատարվեց 18 թվին, սենց օթիշ չի եկել, հրեմ հասունացած դժգոհություն կար մեր ժողովրդի մոտ, հակառակ դեպքում ոչ մի տեխնոլոգիաներ չէին աշխատի, եւ մենք պետք է շատ հստանք ասենք մեր ժողովրդին, որ հին վարքերի վերադարձ չի լինելու, չենք թույլ տալու, որ ևս հասունանա մի վիճակ, ինչ որ տարիներ հետո, որ ևս այսպիսի մի շարժում անհասկանալի մարդիկ ի վիճակի լինեն գան իշխանության։ Այն բոլոր պատճառները, որոնք հնարավոր են դարձրել այդ 18 թվի այդ այսպես կոչված հեղաշրջում կամ հեղափոխությունը, այլևս պիտի թույլ չտանք, սա ուղղակի չեմ կասկացում և սա շատ ուղղակի սենց մեսեջը պետք է ուղարկենք մեր ժողովրդին, չեն լինելու նման երևույթներ։ Հարգարժան պարոն նախագահ, ես երբ խոսում եմ պարոն Քոչարյանի մասին, միշտ առաջի բառը լինում է հարգարժան, ինձ հաճախ են հարցնում, դու ինչու ես Քոչարյանի մասին հարգարժանով խոսում, ես ասում եմ, որովհետև Քոչարյանը երբ եկավ Հայաստան, ինքը հարգեց ինձ, ասում են այսինքն, ասում եմ այո, որտեղ Քոչարյանից, կներեք, որ այդպես եմ ասում, Քոչարյանից առաջ ես ընդամենը մեկ անգամ եմ աշխատավար ստացել, 72 դրամ. Երբ Քոչարյանը եկավ Հայաստան, ես աշխատավար ստացա, 18,000 դրամ. Երբ Քոչարյանը եկավ Հայաստան, իմ պատվարժան ծնողները, որոնք ապրում էին Մոսկվայից ուղարկված փողերով տղաների, և երբեք հպարտություն չէին ազգում դրանից, որովհետև հայրը շատ-շատ էր տխրում, ասում էր, ես 45 տարի աշխատեմ, ուստանամ 2300 դրամ, ու բազմակետ էր դնում։ Երբ Քոչարյանը եկավ Հայաստան, իմ ծնողների թոշակը բարձրացավ, նույնիսկ հայրս ասաց, կարող եմ զանգել Սերոփին, ասեմ էլ փող չուղարկիս, տունը կա, տեղը կա, ես $50 հերիք ինձ, այսպես։ Երբ Քոչարյանը եկավ Հայաստան, ես հեվի-հեվ հետևում էի նրա յուրաքանչյուր քայլին, ասում եմ, ես ինֆորմացիոն դաշտ չկար, ես չեմ ճանաչում այս մարդին, ուրեմն պարոն Քոչարյան, անցնում էի մտամոլոր մարդսի փողոցով, ասացի, ես ինչ խժբժ, այս ժողովուրդ էսուր են գնում գալիս, ասացին, ոսկու շուկայա, ասի, ոնց, ժողովուրդը արդեն ոսկի առնում, բա հա, չգիտես, սլավ մտնեմ, մտա, ցավոք մայրս ինձ ավարտելու կապակցությամբ մատանի էր նվիրել, ես ինձ լավը զգացի, այդ մատանին փոխեցի մի ուրիշ մատանի հետ, լավ եմ արել, սխալ եմ արել, դա էական չի, ես արել լավը զգացի, որ ես արդեն առևտուր եմ անում, այդպես մտամոլոր, ուրախացած գնացի բարեկամիս տուն, նա իմ նկարա դրած, ասում եմ, ես ի՞նչ նկարա, ծովեզրին նստած են, հարսնու տղան, ասում է, դե ստեղ Քոբուլեցիում են, երեխեքն են գնացել, ոնց ասում եմ, Քոբուլեցի է գնում արդեն, ժողովուրդ Քոբուլեցի է գնում, ասում են, հա, հիմա ինձ որ ասում են Քոբուլեցի, ասում եմ, Քոչարյանն եկավ, սաղդ գնսկսեցի գնալ Քոբուլեցի, Քոբուլեցին Քոչարյանովը ինձ համար,
Ինչև է, եւ այդպես սկսեցի, հետո նայեցի, տեսա, որ կոնֆետի, կարամելի գործարան բացվեց, սկսեցին կոնֆետ խանութներում երևալ, հետո կատնեղենը, աշտարակեր, չգիտեմ ինչ, հետո տեսա, որ տրանսպորտ սկսեց շրջաններով 2000 դրամ, 3000 դրամ, կյանքը սկսեց աշխուժանալ, կյանքը սկսեց, այ ասում եմ սրա համար, Քոչարյանը ինձ հարգեց, ես էլ նրա մասին խոսում եմ հարգարժան Քոչարյանով։ Շնորհակալություն այս ամենի համար եւ մեկ նախադասություն, պարոն Քոչարյան, դուք մեկ տարի աշխատելուց հետո, երբ Հայաստանի կառավարությունը հասկացավ, որ տնտեսությունը ճգնաժամի մեջ է ու խնդրեցին ձեզ, որպեսզի գաք եւ ստանձնեք Հայաստանի վարչապետի պաշտոնը, մեկ տարի հետո պարոն Վազգեն Սարգսյանը, հարգարժան պարոն Վազգեն Սարգսյանը օպերայում այսպիսի մի նախադասություն ասաց, փորձեմ ուղակի խոսքը վերարտադրել, ասաց, Լևոնի մնգերնա, Ռոբերտի մնգերնա, բայց Ռոբերտն է մարդնա, որ 9 ամսվա մեջ լցրեց մի տարվա զրոյական բյուջեն։ Շնորհակալություն, պանու Քոչարյան։ Շնորհակալություն։ Ես անկուսակցական եմ, ես 31 տարիա ոչ մի կուսակցության չեմ մասնակցում, բայց եղել եմ Ռոբերտ Քոչարյանի նախընտրական շտաբում ջրվեժ տեղամասում եւ տարել եմ աշխատանք, երկու անգամ էլ հաղթել ենք։ Շնորհակալություն, շնորհակալություն։ Հիմա էլ ենք հաղթելու։ Պարոն Քոչարյան ջան, երեկ եմ տեսել, չեմ կարող չասել, ձեզ նկարած սատկած սառույցի վրա, առյուծի վրա, ճիշտ է, իսկ իրան կարմիր էշեին բերեի ջևանից, որ նստեր է թար, մոռացելա, կարմիր էշին մոռացելա, էլի է գալու է դեշը։ Դուք մի նկարի մասին բան արեցիք, ու ստիպված առյուծի նկարը, չէ, 20 տարիա, թե 10 տարիա բանի մեջ են։ Ուղղակի տեղեկության համաձայն, դա եղել է Տանզանիայում, եղել եմ մի շատ համաշխարհային անուն ունեցող մարդու հրավերով եմ եղել, իր ընտանիքի հետ, նախագահ չեմ եղել արդեն նախագահությունից հետո, 10 թե 11 տիվեր, իր ընտանիքի ինքն էր հրավիրել, իր ընտանիքի հետ անց եմ կանցրել ընդ մեկ շաբաթ։ Եվ ասեմ, որ այս վերջի 10-15 տարիների ընթացքում շատ եւ շատ նման կարգի, հետաքրքիր, անուն ունեցող, մեծ հաջողությունների հասած մարդկանց հետ շփման շատ մեծ մատերես ունեմ։ Տարբեր տեղերում հանդիպում ենք, ոչ թե որսի մի անգամ ա եղել, տարբեր տեղերում հանդիպում ենք, ինչ որ հետո ես եմ հրավիրում, իրենք են գալիս, եւ այդ շփումը ինձ հնարավորություն է տալու շատ լուրջ ներդրումային հոսքեր ապահովել Հայաստան, որտեղ ազնական նաև վստահությունը նման կարգի սենց մարդկանց հետ չափազանց կարևոր է, պետք է վստահեն եւ երկրին, եւ վստահեն երկրի առաջի դեմքին։ Շատ կներեք, բոլորը գիտեն, ես որսի իմ խոբիններից է, բայց հիմնականում Հայաստան էր այդ որսը, սենց կարող այն չոր լորի որսելնի, կակավի որսելնի, իմ խոբինը երբեք չեմ էլ թաքցրել, Հայաստանի որսմիության անդամ եմ, գրքույք ունեմ, նաև որսորդական զենք ունեմ, ի վրա գրանցված օրինական, բնությունը շատ եմ սիրում, շատ եմ հարգում, եւ դրա համար սեզոնից դուրս երբեք որևէ որս չեմ արել, որևէ անօրինական բան այդ առումով չեմ արել։ Գիտեք, ամենից հետաքրքիրը, որ այն հարցերը, որ մեզ են տալիս, ես զգում եմ, որ արդեն մեր ժողովրդի մի զգալի մասը մեզ արդեն որպես իշխանություն է ընկալում, եւ հարցեր են տալիս, այնպիսի հարցեր են տալիս, որոնք իրականում պետք է ուղղված լիներ գործող իշխանությանը, իրենց հետ երի որևէ հույս չեն կապում, որովհետև այլ կերպ չես կարող բացատրել, թե ինչի այդ հարցերը իրենց չեն տալիս, կամ էլ չեն գիտակցում, հիմա էլ իրենք փոխանակ նման կարգի հարցերի պատասխանները տան, հիմա իմ նկարով ես հայելով, ես կարամ, հիմա եթե ավտոգրաֆ ուզում, խնդրեմ, կարամ մակագրեմ, ամսի 21-ին, դες ավտոգրաֆով գիրք նվիրենք, պարոն նախագահ, Հայաստանի նորագույն պատմությանը կծանոթանա, ես իկոնայի պես, չէ՞ սենց, այդ որ բանը բռնած, իկոնայի պես գնում գալիս է,
Վերջին 13 տարում աշխատում եմ Ագրային համալսարանում եւ դասավանդում եմ միջազգային տեսական հարաբերություններ։ Հիմնականում ավարտական կուրսերին եւ մագիստրանտներին։ Եվ ինչքան ցավ է իմ եւ իմ գոլեգաների համար այն հարցը, որ երբ որ խոսում ենք ուսանողներից հետ, ինչ է կանելու հետո, ասում են ավարտում ենք, թողնենք գնանք։ Դուք պատկերացնում եք մեր ապրածը, մեր հոգեկան ապրումները, որ մենք կադրեր ենք պատրաստում արտասահմանի համար։ Ուինստոն Չերչիլն ասում էր, ցանկացած պետություն կարելի է տապալել, եթե իշխանության բերես դավաճանների մի խումբ եւ ունենաս հիմարացված հասարակություն։ Մենք այդ վիճակում հայտնվեցինք։ Իմ հասակակիցները երևի կհիշեն, այս պատմությունը բավական երկար է ասվում։ 1961 թվականին, երբ որ Գագարինը գնաց դիեզերք եկավ, մի քանի օր Միացյալ Նահանգներում տուն չէին գնում բնակիչները։ Պահանջում էին սենատից, ոնց եղանք, ոնց եղավ, աշխարհում առաջինը մենք ենք եւ ռուսները թռան դիեզերք։ Կազմվեց հանձնաժողով, մեկ ամիս հետո զեկուցեցին։ Սովետական դպրոցը ավելի լավն է, քան Արևմտյանը։ Սովետական դպրոցը դրեցին, քանդեցին, մեզ ստիպողաբար տվեցին Արևմուտքինը 12 ամյանը եւ այլն։ Հարցս, պարոն Քոչարյան, ձեզ, չեմ կասկածում, որ իշխանության եք գալու եւ պատկերացնում եմ այն ծանրաձողը, որ դուք պիտի բարձրացնեք եւ մենք էլ ձեզ հետ միասին, եւ այն ծանր հարցերը երբեմն որ ինձ տալիս են, մի փոքր իմ ուսանողները, մագիստրանտները, որ ասում են, բա Քոչարյանի թերությունները, մի հատ թողնեմ ցույց տալիս, ասում եմ, ի՞նչ եք տեսնում, ասում են երկու օղակ, հետո մեկը մի քիչ կենտրոնից աջ է, մեկը մի քիչ ձախ, ասում եմ, բա ես այսքան տարի, այսքան ժամանակ դես սովորացնում եմ, այս ամբողջ մաքուրը, մաքրությունը, լույսը դուք չեք տեսնում, այդ կետերն եք տեսնում։ Իմ հարցը ձեզ, կարող եք կարճ ասել, դուք միանշանակ իշխանության անցնելու սկզբից դիմագրավելու եք այն մարտահրավերներին Արևմուտքում, Արևմուտքի, որ մեզ տիպել են իրենց ուսուցողական այդ տենդենսը, կարող ենք անցնել սովետական դպրոցին, առաջինը։ Երկրորդ հարցս, վերջին 50 տարվա ընթացքում աշխարհում պատերազմները չեն լինում տարածքների համար, պատերազմները լինում են ջրերի, անուշահամ ջրերի համար։ Ցավոք սրտի մեր դպրոցական դասագրքերում գրում են քաղցրահամ ջրեր, ռուսական պրեսնեվադան անուշահամ ջրի փոխարեն քաղցրահամ ջուր են տալիս։ Իմ հարցը, Քարվաճարի տարածաշրջանում, որտեղից սկիզբ է առնում Որոտան եւ Արփա գետերը, 30-40 տարի թուրքական, ադրբեջանական թերթերը տպագրում են, որ հայկական ատոմակայանի օգտագործված կեղտոտ ուրանը լցնում են այնտեղ։ Ես հետաքրքրվել եմ ՄԱԳԱՏԵ-ի ներկայացուցիչների միջոցով, եթե առաջ ուղարկում էին Ռուսաստան, վերջին 10-12 տարի տարվա ընթացքում ատոմակայանի առանցին տարածքում դնում են, պայստավորում են եւ այլն։ Բայց ադրբեջանական, թուրքական այս միֆը, որ այնտեղ ծանր մետաղներ են, հետագայում առաջիկա տասնամյակներում, պարոն Քոչյան, մեզ համար ծանր հետևանքներ կարող են ունենալ։ ծանր մետաղները, Արփա եւ Որոտան գետերը լցնելուց մենք կունենանք հիվանդություններ Արփայով դեպի Սևան, իսկ Սևանը լիճի աշխարհի 4 քաղցրահամ բարձրաձեռնային լճերից մեկն է։ Սևան, Տիտիկակա, Պոոպոն, Ամցո։ Կորցնելով այս անուշահամ ջուրը հետագայի համար, մենք ունենալու ենք հազարավոր եւ տասնյակ հազարավոր ծանր հիվանդներ։ Վերադարձ սովետական դպրոցի։ Սովետական դպրոցը համոզված եմ, որ եթե գերմանական դպրոցի մոդելի վրա է կառուցված եղել, եւ բոլորը շեշտում են, որ իսկապես լավ որակյալ դպրոց է եղել, նաեւ որովհետեւ սովետական միությունը շատ մեծ ուշադրություն էր դարձնում դպրոցի վրա, դա ուղղակի կար եւ բոլորս դա պետք է ընդունենք։ Բայց մի բան է փոխվել նաեւ աշխարհում։ Առաջ, գիտեք, դպրոցի ֆունկցիան եղել է եւ համասարանների ինչ որ գիտելիքների մի ծավալ փոխանցել երեխաներին։ Հիմա ավելի շատ այս մոտեցումը եւ մեթոդոլոգիան ուրիշ է, ավելի շատ սովորացնել երեխուն, թե ինքը ինչ ձևով պետք է այդ գիտելիքները ընդունի, հավաքի, մարսի, ոչ կա երկու ձևի գիտելիք։ Մեկը դու ինչ որ բան հիշում ես, քո հիշողության մեջ պահում ես, մյուսը դու գիտես, որտեղ դա գտնել, որտեղ
խորանալ ինչ-որ հարցերի մեջ։ Մեթոդաբանության տեսանկյունից լրիվ ուրիշ կյանքում ենք մենք հայտնվել։ Հիմա եթե դուք ասում եք սովետական դպրոցի վերակազմման, երևի ոչ թե դասավանդելու առումով, այլ իր կազմակերպչական, որը նկատի ունենք։ Հաշվի առնելով նաև եթե կազմակերպվածության կազմակերպչական կառույցը, այդ մեկ հարց է։ Եթե բովանդակային կրթական գործընթացների դասավանդման, մեկ ուրիշ հարց է։ Ես մեկ օրինակ բերեմ, մեկ անգամ վերջերս խոսակցություն եղել է դրա մասին։ Աշխարհի երկու երկրների դպրոցները ճանաչված են լավագույնը։ Նու կա նաև ձև իմանալու, թե օլիմպիադաներում որ երկիր ավելի շատ ինչ գիտելիքներ է տալիս, նաև դպրոց ավարտները ինչ շարունակություն են ունենում տարբեր բանի, այսինքն իրենց կողմից տրված արդեն պրոդուկտների տեսանկյունից աշխարհի լավագույն դպրոցներն են համարվում Ֆինլանդիայի եւ Հարավային Կորեայի դպրոցները, երկուսն էլ լրիվ տարբեր մոդելներ են, իրար հետ կապ չունեցող ընդհանրապես։ Մեկը կառուցված է իրենց մշակութային միջավայրի համար, կորեականը, կարգապահություն, սենց զուբրոժկա, սենց լրիվ ուրիշ կարգի, ուրիշ մեթոդաբանությունը, Ֆինլանդիայում ավելի ազատ, լրիվ ուրիշ ոճով, սենց խաղերի ձևով եւ այլն, բայց արդյունքը նույնն է։ Հիմա ես ինչի համար եմ ասում։ Հարցը միայն մոդելի մեջ չի։ Հարցը նաե այդ մոդելը ինչքանով է ներդաշնակ քո մշակութային միջավայրի հետ, քո ժողովրդի տեսակի հետ։ Սա մեկ, եւ երկրորդը, պետությունը ինչ կարգի ուշադրություն է դարձնում այդ ոլորտի վրա։ Իր համար դա առաջնահերթություն է, թե ինչ որ երկրորդական, երրորդական հարց։ Հիմա իմ տպավորությամբ այն ինչ որ մենք արել ենք, նաև իմ ժամանակ այդ բակալավրիատի ընդհանրապես այդ 12 տարի համասարաններում ինչ որ 3-5 բանվան, ոնց որ մեր մոտ բավարար արդյունավետության չաշխատեց։ Մենք խնդիրներ ունենք։ Մենք պետք է կաղնենք, մի հատ հետադարձ հայացքով նայենք, գնահատենք, ինչն ենք սխալ արել, ինչն է պետք շտկել, ինչու է կրթության մակարդակը Հայաստանում անկում ապրում, չնայած թե ինչ որ ֆորմալ տեսանկյունից բարեփոխումները իրականացրել ենք։ Ես ընդունում եմ, որ պրոբլեմը կա, բայց առաջարկում եմ մենք մտածենք այդ պրոբլեմի լուծումը ոչ թե վերադարձով սովետական մոդելին, այլ միգուցե ավելի ներդաշնակ մեր այսօրվա մեր մշակութային միջավայրի, մեր ազգային դպրոցը ստեղծենք։ Այո, մի նշանակ։ Ինձ հասկացաք, չէ՞։ Այո, սա կարծում եմ ավելի օրինակ, հետաքրքիր օրինակ իմ համար այդ IB դպրոցն է, որ կա եւ խորը ազգային կոմպոնենտ այդ դպրոցում իսկապես կա, եւ հետաքրքիր ժամանակակից մեթոդաբանություն դպրոցականների համար, այդ ուսուցման պրոցեսի համար։ Դրա համար ես ընդունում եմ, որ կա պրոբլեմ, մենք ֆիքսենք, որ այդ խնդիրը մենք ունենք, փորձենք շատ արագ ճիշտ լուծումը գտնել ապագայի համար։ Լավ։ Ներողություն, պարոն նախագահ, դուք իմ հարցի առաջի մասին չպատասխանեցիք։ Ինչ անենք, որ մեր լավագույն մասնագետները, լավագույն բուհերի շրջանավարտները, մագիստրանտները չհեռանան Հայաստանից։ Հայաստանում աշխատատեղեր ստեղծենք։ Միանշանակ։ Ուրիշ բան չկա ուղղակի։ Այո։ Շնորհակալություն։ Իսկ Հայաստանում աշխատատեղ ստեղծելը դա միակ ճանապարհը ներդրումային միջավայր այնպիսին, որ Հայաստանը հետարքիր լինի խոշոր ներդրողների համար, եւ խոշոր, եւ մեծ, եւ միջին։ Դույս սա է, այլ ճանապարհ չկա։ Հիմա մարդը ավարտեց, եթե աշխատանք չգտնի, ի՞նչ անել, իհարկե մտածելու ուր գնա։ Այսօր վիճակը մի քիչ, ոչ թե մի քիչ, շատ ավելի վատ է, որովհետև այսօր արտագաղթը պայմանավորված է ոչ միայն աշխատատեղերով, այլ այն մտնոլորտով, որը կա Հայաստանում։ Սենց մարդիկ անհույս են, ասում են, այս երկրում ապագա չկա, այս ուր են գնում, ի՞նչ ա լինելու եւ այլն եւ այլն։ Դույս այսօր մեր աշխատատեղերի բացակայությունը կամ պակասը ուժեղացվել է այն մտնոլորտով, որը ձևավորվել է Հայաստանում։ Այ սկզբից այդ մտնոլորտը պետք է շատ արագ փոխենք եւ շատ ակտիվ զբաղվենք աշխատատեղերի ստեղծման։ Եվ ես համոզված եմ, որ օրինակ իմ նախագահության տարիների ժամանակ մենք 3 տարի ներգաղթ ենք ունեցել Հայաստանում։ Վերջի 3 տարին մենք ունեցել ենք ներգաղթ դեպի Հայաստան։ Պետք է նորը հասնենք նրան։ Ես եւս մի թիվ հրապարակեմ, ուղղակի 80,000 մարդ Հայաստանը լքել են, այդ բացական միգրացիոն սալդո ենք ունեցել վերջի 4 ամսում։ Դա հակառեկորդ է վերջի 25 տարվա համար։
Այդպիսի բան Հայաստանում չի եղել։ Եվ այն ժամանակ միջայտ էլի մենք ունեցել ենք արտակարգ, բայց ամեն 30-ից մոտավորապես մեկը հետ չէր գալիս ընդհանուր այդ ուղևորա փոխադրության վիճակագրությունից ելնելով։ Հիմա այս 4 ամսում ամեն երրորդը հետ չի գալիս։ Ամեն երրորդը, իսկ ուր են գնում։ Եվ ասեմ, մասնագետները ուղղակի ասում են, սա ոչ թե արտագաղթ է, փախուստ է։ Փախուստ Հայաստանից։ Եվ այդ փախուստ Հայաստանից մենք կարող ենք կանգնեցնել ամսի 29-ին։ Մեր քվեարկության։ Ինչ վերաբերում է ջրային ռեսուրսների մասին, մի քիչ մասնագիտական բանի մեջ ենք մտել, ես պատրաստ չեմ այդ մակարդակով մասնագիտական ձեզ պատասխանել, ուղղակի հիմա պատրաստ չեմ, բայց մի բան ասեմ, իմ նախագահության ժամանակ Սևանի ջուրը բարձրացրել ենք մոտ 2 մետրով։ Եվ այն ժամանակ կառուցվեց այդ, ավարտեցինք շինարարությունը Արփա Սևանի, Թոնելի, ջրի շրջանառությունը փոխեցինք, և դրանից հետո դրա շնորհիվ ջուրը միջև այսօր աճում է, այսօր ասում են Սևանի ջուրը բարձրանում է, բայց մի հատ ասեք, դուք ինչ եք արել այդ բարձրացման համար, կոնկրետ դուք ինչ եք արել, ես կարող եմ ասել, մենք ինչ ենք արել այն ժամանակ, որ ջուրը սկսել է բարձրանալ և բարձրանում է մինչև այսօր, 2 բան, թունելը կառուցել ենք, ջուրը ուղել ենք դեպի Սևան, և Սևանից օգտագործվող ջուրը սահմանափակել ենք օրենքով շեմ ենք դրել, և դրա արդյունքով ջուրը, հիմա դուք ինչ եք արել, ոչ մի բան չեք արել, մի քիչ անձրևը շատ ա գալիս ջուրը բարձրանում է, ի՞նչ կապ ունեք դրա հետ։